ինչ պետք է լինի մեր ռետորաբանությունը միջազգային հանրության հետ շփվելիս, ինչ պետք է կարողանանք փոխանցել։ Ըստ էության այն, ինչ մինչ այս պահը փոխանցել ենք, տեղի են ունեցել սադրիչ գործողություններ Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության պետական սահմանի ուղղությամբ, գործողություններ արժանացել են մեր զինված ուժերի կողմից համարժեք պատասխանի, դիվերսիայի փորձը կանխվել է, այդ թվում նաև 3 գիշերը տեղի ունեցած դիվերսիայի փորձը, բնականաբար ինչպես միշտ Ադրբեջանի զինված ուժերը այս անգամ եւս չեն բավարարվում միայն մեր զինվորականների ուղությամբ արձակվող կրակոցներից, այդ թվում եւ հրետանային, եւ գնդակոծում են նաեւ լուրեր ստացանք, որ նաեւ քաղաքացական բնակչությանը, գյուղերին, մենք տեսանք կադրեր, որոնք կայում են այն մասին, որ արկերից մեկը ընկել է, մի քանիսը ընկել են խաղաղ բնակիչների տների վրա, բարեբախտաբար զոհեր չկան, նաև տեսանք, որ այդպիսի դեպք եղել է մանկապարտեզի հետ կապված, Այգեպար գյուղում մասնավորապես, այս ամենը խիստ դատապարտելի է, այս ամենը բոլոր հնարավոր միջազգային կոնվենցիաների խախտում է, ակնհայտ ճչացող, եւ մեր արտաքին գերատեսչություն, արտաքին գործերի նախարարությունը եւ խորհրդարանականները իրենց խորհրդարանական դիվանագիտության խողովակներով այս ամենի մասին պարբերաբար եւ շատ մանրամասն տեղեկացնում են մեր բոլոր միջազգային գործընկերներին, բոլոր կառույցներին, որտեղ մենք որևէ անդամություն, մասնակցություն ունենք։ Համաձայնարովի հրաշալի։ Դուք դիմել եք բազմաթիվ այս քննթե խորհրդարանների ղեկավարների տարբեր կառույցների արձագանքն ինչպիսին է եւ խնդրեին դիմացնել։ Ես տեղեկացնող իրադարձությունների մասին տեղեկացնող նամակներ եմ ուղարկել Եվրոպական Պարլամենտի նախագահին, ԵԱՀԿ խորհրդանական վեհաժողովի նախագահին, ԵԽԽՎ նախագահին, ինչպես նաև ՀԱՊԿ խորհրդանական վեհաժողովի մեր գործընկերներին, այսքանը կարող եմ ասել։ Եվ ըստ ես ինչու Ադրբեջանը դիմեց այս շրջանում նման սադրանքի։ Դե վերլուծությունները տարբեր են, իմ հետ հավասար դուք էլ եք վստահեմ կարդում վերլուծություններ այն մասին, որ եւ համաճարակի առումով բավականին բարդ իրավիճակ է ստեղծված այդ երկրում, եւ բազմաթիվ ներքին քաղաքական, տնտեսական խնդիրներ ունեն, եւ օրինակ տեսակետ կա այն մասին, որ այսպիսով Ադրբեջանի ղեկավարությունը փորձում է պարպել իր երկրի ներսում դեպի իրենց առաջացած դժգոհությունը եւ այն ուղղել իրենց կողմից մշտապես թշնամի հրճակված Հայաստանի հայության, հայ ժողովրդի նկատմամբ։ Սա շատ հատկանշական է, որ այս օրերին տեղ ունեցող գործողությունները նույնիսկ որևէ կերպ Արցախի չեն առնչվում, այլ հենց Հայաստանի Հանրապետության սահմանի ուղությամբ։ ՀԱՊԿ հայտարարությունը ընթացիկ, բայց մենք ՀԱՊԿ անդամ ենք, փաստորեն չի ստացվում, իրենք հավասարության նշան են դնում այդ կառույցի անդամի եւ ոչ անդամ երկրի։ Տեղեկատվության խաղաղության հաստատելու կոչեր են, եւ պետք է ասեմ, որ ՀԱՊԿ մեր գործընկերները տեղեկացված են այն մասին, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը լիովին վերահսկում են իրավիճակը եւ այլ միջամտության կարիք չկա։ Մամեդյարովի հրաժարականի մասով Ալիևը նրան կորած էր համարում։ Չունեմ մեկնաբանություն։ Եվ զինված ուժերի աշխատանքը ինչպես է գնահատում, եթե զուգահեռ անցկացնելու լինենք այս պահի դրությամբ 2016-ի դեպքերի հետ եւ այժմ, դուք ընդհանրապես միշտ պատմում եք։ Զինված ուժերի աշխատանքը մասնավորապես մեր զինվորների անձնազոհ պահվածքը, մեր սպայական կազմի պրոֆեսիոնալիզմը բարձր եմ գնահատում մշտապես եւ նախկինում եւ այժմ։ Տարբերություններ կան այլ հարթությունում, հատկապես ռազմաքաղաքական եւ հատկապես քաղաքական ղեկավարության դիրքորոշումների առումով, այս պահին սակայն հասկանալի կարծում եմ պատճառներով չի ցանկանա համեմատականներ անել, եւ չգիտեմ, նույնիսկ եթե պիտի առավելություններ ընդգծեի այժմյան իրավիճակի եւ այժմյան քաղաքական ղեկավարության, զերծ կմնայի։ Բայց համեմատելի են։ Գիտեք, պատմությունը միշտ ամեն ինչ իր տեղն է դնում, համեմատությունները հիմա էլ արվում են քաղաքացիների կողմից, կարող եք թերթել ձեր սոցիալական ցանցերի լրահոսը, կարծում եմ պատասխանը ավելի քան միանշանակ է, կարող ենք առանձնացնել հատուկենտ եզակի, այսինքն 3 միլիոնի մակարդակով մեկ տասնյակ գուցե այսպես կոչված գործիչների դիրքորոշումներ, գնահատականներ, որոնց
Գնահատական ես ինքս նաև շատ մեծ գայթակություն ունեմ տալու եւ հենց այս պահին, բայց պիտի փորձեմ ուժ գտնել եւ այս պահին առայժմ ձերս մնալ այդ գնահատականներից։ Հայ-ուկրաինական հարաբերությունների մասով մենք ինչ անելիքներ ունենք։ Մենք ընդհանրապես շատ անելիքներ ունենք հայ եւ մեր բարեկամ կամ ծանոթ կամ հարևան բազմաթիվ ժողովուրդների հետ, բոլորի հետ էլ աշխատելու տեղ կա, այդ թվում նաեւ հայ-ուկրաինական ուղղությամբ։